Մեծ պահքը ինքնաքննության սեփական անձն ու գործերը գնահատելու հնարավորություն է քրիստոնյաների համար։ Պահքի շրջանում հայաստանյայց առաքելական եկեղեցիներում երեկոյան ժամերգությունից հետո տեղի է ունենում խոկման արարողություն։ Հավատացյալները լսում են քահանայի աղոթքն ու քարոզը, ապա ապաշխարության շարականների երգեցողության ներքո խոկում են, անդրադառնում իրենց բաց թողումներին, մեղքերին ու մեղանչումներին։ Արարատյան հայրապետական թեմի բոլոր եկեղեցիներում խոկման արարողությունները տեղի են ունենում յուրաքանչյուր երեքշաբթի երեկոյան։ Բազմաթիվ հավատացյալներ ունենք, որ գալիս են հատուկ մասնակցելու խոկման արարողությանը, նաև շատ հարմար է, որ երեկոյան ժամերին է, որովհետև մարդիկ աշխատում են և աշխատանքից հետո կարիք ունեն գալու, աղոթելու և տիրոջ օրհնությունը ստանալու ու նաև զորանալու իրենց հավատքի մեջ։ Խորհել ապրած կյանքի, արված ու չարված գործերի, բարու ու չարի մասին, սա հոգևոր կյանքի անհրաժեշտ տարրերից է։ Խոկման ընթացքում Աստծո ներկայությունն առավել քան շոշափելի է դառնում, ասում են մասնակիցները։ Որպես քրիստոնյա ես պարտաճանաչ եմ միշտ եկեղեցի լինել ներկա։ Կիրակի օրերը ու եթե կարողանամ գործից հետո միանգամից կամ եկեղեցի, ամենամոտիկ եկեղեցի։ Կասեմ, մի հատ միշտ մոմեն վարում, աղոթում դուս եմ գալի։ Հայցենք տիրոջի, որպիսի մեզ հզորացնի հոգեպես այնքան, որ մենք կարողանանք դիմակայել չարին և մեղքերին։ Ժաննա Սարգսյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։